Ողջ ուրիշելի հեռուստադիտողներ, Բուն TV-ի եթերում Սերուն և ՈՎ-ը հաղորդաշարն է։ Այսօր ձեզ հետ հաղորդումը վարում ենք ես, Ալան, ես Հասմիկա, այսօր խոսելու ենք կամավորությունից, ոչ ֆորմակրթությունից, ծրագրերից և ամեն ինչից Ինա Ազիզյանի հետ։ Ողջույն Ինա, ինչպես ես։ Ողջույն, շատ լավ, նախ շնորհակալ եմ շատ հրավերի համար։ Մենք ենք շնորհակալ հրավերն ընդունելու համար։ Հուսամ շատ հավես ու հետաքրքիր զրույց կունենանք։ Մենք նույնպես։ Ես վստահ եմ։ Կպատմես մեզ, ինչով ես զբաղվում, որտեղ ես սովորել, սովորում, ինչ ես անում։ Ինչպես ասում քո Առորյան առասարակ։ Առորյա, շատ խառը, սկսեմ սկզբից, ես Ինան եմ, սովորում եմ դեռ, այո, դեռ ուսանող եմ, 21 տարեկան եմ, սովորում եմ Հայաստանի Ամերիկյան համալսարանի բիզնես բաժնում, այս տարի ավարտելու եմ, հանդիսանում եմ Center Up կազմակերպության հիմնադիրը, և հենց այն ամենով ես զբաղվում Center Up-ը, ինչի մասին Հասմիկը խոսեց, ոչ ֆորմալ կրթություն, կամավորություններ, սեմինարներ, կոնֆերանսներ և այլն և այլն։ Ու հիմա շատ մեծ խնդիր ունենք, խնդիրներից մեկը, որ մեր երիտասարդությունը չի կարողանում կողմնորոշվել։ Այսինքն ընտրում է որևէ մասնագիտություն, սակայն տարիներ անց փոխում է իր մասնագիտությունը ու շատ ինչ-որ տարօրինակ բաներ են ստացվում։ Այդուհանդերձ Center Up-ը փորձում է օգնել երիտասարդներին, որպեսզի ճիշտ կողմնորոշվեն և ճանապարհի ընթացքում շատ սխալներ չանեն։ Ու այդ ամենի համար հենց կամավորական աշխատանքները առաջնահերթ օգնում են մեր դիմորդներին, որպեսզի կարողանան կողմնորոշվել։ Հիմնականում երեխան դեռահասների շրջանում մեծ ոչ կոչ կողմնորոշվածությունը լինում է, որովհետև 12-րդ դասարանից սկսած նրանք պարտավորված մտածում են, որ պետք է գնան անպայման ստանան բարձրագույն կրթություն, ու դեռ վստահ չեն, թե ինչ են ուզում, ու այդ կամավորությունը Հայաստանում նոր-նոր դեռ սկսում է զարգանալ, ու շատ ինձ թվում է արդյունավետ է ձեր աշխատանքը ստացվում։ Օրինակ կարող եք անել իմ նման 1 տարի դաթար նոր ինստիտուտ, որովհետեւ հասկանաս ինչ ես ուզում։ Ինձ կպատմես ո՞նց առաջացավ միտքը ստեղծելու կազմակերպություն, երբանից ես մտածել դրա մասին։ Իրականում բավականին խառն է ստացվել, երբ ստեղծել ենք Center Up կազմակերպությունը, նախ սկզբում չի եղել Center Up, եղել է սկզբում MEO Team, ուրիշ անուն։ Այո, եղել ենք 4 աղջիկ ու որոշել ենք ուղղակի, որ կամավորական աշխատանքներով զբաղվենք ու օգնենք դեռահասներին, որպեսզի իրենք եւս զբաղվեն։ Սակայն այն երեխեք, ովքեր ինձ հետ մի թիմում էին, հերթով դուրս եկան թիմից գրաֆիկի պատճառով ու մնացի մենակ, անվանափոխություն արեցի արդեն Center Up անվանակոչվեց կազմակերպությունը։ Center Center կազմակերպություն կենտրոն, ապ վերելք։ Կենտրոն վերելքի համար, ու մենք փորձում ենք ամեն բան անել, որպեսզի երիտասարդը իրոք վերելք ապրի մեր կազմակերպությունում, քանի որ անդամագրություններ ենք ունենում ամեն 4 ամիսը մեկ, տարվա մեջ 3 անգամ անդամագրություն ենք ունենում եւ հավաքագրում ենք շատ կամավորներ, ավելի ճիշտ մեզ դիմում են շատ կամավորներ, բայց հավաք սրտի մենք շատ քիչ քանակությամբ կամավորներ ենք կարողանում վերցնել։ Վերջին անդամագրության դիմել էր 500 կամավոր, սակայն ընտրել ենք ընդամենը 100-ին ու 4 ամիս շարունակ աշխատելու ենք իրենց հետ, անցկացնում ենք տարբեր սեմինարներ, կոնֆերանսներ, կրթական ծրագրերի մասին է խոսքը, սեմինարներից մեկը օրինակ ինչպես ունենալ պրոֆեսիոնալ CV կամ ռեզյումե, որովհետև շարունակաբար Հայաստանում մտածում են, որ այդ երկու փաստաթղթերը նույնն են, ուղղակի CV-ն ավելի մոդայի կհնչում, բայց իրականում իրենք տարբեր փաստաթղթեր են, ինչպես ունենալ պրոֆեսիոնալ LinkedIn, ինչպես գումար աշխատել freelance-ով, որպեսզի պարապմունքներին իրենց չխանգարի, եւ 4 ամիս անց, երբ իրենք տեսնում են իրենց վերելքը, մենք հպարտանում ենք առաջինը իրենցով, հետո արդեն մեզնով։ Ինչ վերաբերվում է կամավորական աշխատանքներին, մի փոքր կամավորություններից խոսեմ, որովհետև այդ իմ իսկ դները դասընթացները միայն այդ անդամագրված ուսանողների համար են, անդամագրված անձանց համար են, թե դրսից էլ ով ցանկանում է կարող է մասնակցի ձեր դասընթացներին։ Շատ լավ, կան ֆիքսված դասընթացներ, սեմինարներ, որոնք միայն անդամագրված կամավորների ու մարդկանց համար են, սակայն շատ-շատ դասընթացներ ունենք, որոնց կարող են մասնակցել նաև այն մարդիկ, ովքեր ուղղակի ցանկանում են։ Օրինակ CV resume-ի հետ կապված անցած տարի ունեցանք մեծ կոնֆերանս, որի շրջանակներում պատմեցինք CV-ի մասին, ռեզյումեի մասին, ոնց ունենալ է CV-ն, ռեզյումեն, ու ոչ սխալվել, որովհետև ահա որ շատ են սխալները, ու այդ սխալները նաև գալիս են մեր գործատուներից։
Կամավորությունից էինք ուզում խոսանք, կմանամ ասես, նախ առաջինը, որպեսի մարդիկ հասկան ինչ է կամավորությունը, որ դեպքում է դա համարվում կամավորություն, ու նոր սկսենք։ Այդ ամենակարևոր հարցն էր, որ դեպքում է համարվում կամավորություն, որովհետև սենթրոպի հենց առաջնային նպատակներից մեկը նաև, որ Հայաստանում սկսեն ճիշտ ընկալել կամավորին ու չշահագործեն, որովհետև շատ կազմակերպություններ շահագործում են կամավորին ու մեր մոտ նման բան չկա, առաջնահերթ ես եմ եղել կամավոր, ես մինչ օրը շարունակում եմ կամավորել և շահագործումը ինձ համար դա ամենավատ բանն է ու մեր կամավորները երբեք չեն շահագործվում, բայց նաև հասկանում եմ, որ խնդիրը նրանումն է, որ Հայաստանում շարունակաբար կամավորին դիտարկում են որպես անվճար, նույնիսկ ձրի աշխատող։ Միշտ։ Ես երբ անում եի կամավորություն, ասում էին, ինչ ես անում, անիմաստ ձրի աշխատում ես։ Այդ կարծրատիպը, որ մենք կարողանանք հանել, բավականին մեծ վերելք կապրենք, որովհետև կամավորությունը ինչա տալի եկեք սկսենք այդտեղից։ Ինչա կամավորությունը։ Մարդիկ մտածում են, որ դա աշխատանք է, որից դու չունես օգուտ, այսինքն որ բացվումը դա այդպես է բացվում։ Բայց չէ, դու ունես օգուտ։ Ցանկացած կամավորությունից դու ունես օգուտ։ Հիմա խոսենք, որոնք են այդ օգուտները։ Առաջին օգուտը, եթե դու կատարում ես որևէ սոցիալական կամ օրական աշխատանք, սոցիալական բնույթի, քո հոգևոր արժեքներն են բարձրանում։ Վերջին պատերազմական շրջանում մի քիչ տխուր թեմայից խոսեմ, սեպտեմբեր ամսին, որը եղավ, Սենթրոպը օրոգիշեր հավաքագրում էր սնունդ, առաջին անհրաժեշտության պարագաներ և ուղարկում էր առաջնագիծ, մենք մեր միջոցներով ու ամեն բան հասնում էր տեղ, և այդ ընթացքում, եթե կամավոր այդ պահին մտածում է, ինչ է փոխվում, ինքը ոչինչ չի ստանում դրանից, սկսած հավաստագրից, ինքը ոչինչ չի ստանում, սակայն այդ պահին ինքը միայն դա կարող էր անել, ու ինքը ինչ-որ չափով հանգիստ էր, որ շատ քիչ հանգիստ էր, որ առաջնագծի տղաներին ինչ-որ չափով կարողանում ենք օգնել։ Ու այդ պահի հպարտությունը, որ սահմանին տղաները կանգնած են, դու էստեղ ինչ-որ փոքր բան ես անում իր համար, այդ հոգևոր արժեքները ահավոր բարձրացնում է։ Ու այսինքն կամավորը իրոք ստանում է հոգևոր բավարարվածություն, այդ տեսանկյունից սոցիալական կամավորական աշխատանքների մասին է խոսքը։ Իսկ մյուս կամավորական աշխատանքների մասին, եթե խոսեմ, մեծամասամբ փորձում ենք կրթական ծրագրերի ուղարկել երեխեքին, այսինքն միգուցե որևէ կազմակերպչական իվենթի ժամանակ իրենք կամավորեն և այդ կամավորական աշխատանքի ժամանակ իրենք միգուցե նայում են, թե այս իվենթը ոնց է կազմակերպվել, միջոցառումը ոնց է կազմակերպվել, որոնք են թերությունները, որոնք են առավելությունները, ու եթե ինքը իրեն տեսնում է բիզնես ոլորտում կամ միջոցառում կազմակերպման ոլորտում, հետագայում եթե ինքը կազմակերպի միջոցառում, ինքը ռեալ կիմանա սա անել, սա չանել։ Ամեն ինչից դեսելուց ավելի կարևոր է։ Ունենք շատ երկրներ կան, որտեղ կամավորության համար վճարվում է ու նորմ համարվում է, եթե կամավորությունը նաև վճարվում է։ Հայաստանում կամավորությունը չի վճարվում, համարվում, չէ, կամավորությունը գումար ստանում են այլ երկրներում։ Հայաստանում կամավորությունը գումար չի, դրա համար հետևաբար շատ դեպքեր մարդիկ մտածում են, որ կամավորությունը ձրի աշխատանք, բայց ես սեփականին փորձեի իմ կամավորության, ես ցույց տալու կամավորությունը կես տեսա շատ գումար, պլյուս, օգուտ, որ պարտադի չի լինի գումարի տեսքով, որովհետև օրինակ մարդու ամենակարևոր օգուտը դա մարդիկ է, իսկ մարդը ունի մարդու կարիք, մարդուն պետք է փորձ, շփում, ընկերներ, ծանոթություններ, ամեն ոլորտում բիզնես եւ այլ։ Որպեսզի եթե հետագան փորձես, ունենաս մարդիկ, իսկ կամավորությունը դա միանշանակ ապահովում է։ Բայց դեքքիա ձեր կամավորները ինչ են, բացի այն, որ դուք ուղարկում եք, իրենք գնում են, սերտիֆիկատ ստանում են եւ այլ, ինչ մի հատ պլյուս կա ձեր մոտ, որոնք մտածում ես, որ այն ժամանակ քո մոտ չի եղել, մտածես, որ ես որ կազմակերպություն ստեղծեմ, տենց կլինի։ Առաջինը, որ չեն շահագործվում, երկրորդը ընտանիքը։ Իսկ ինչ ես հասկանում շահագործվել ասելով։ Ես երբ կամավոր էի, օրինակը հենց բերեմ իմ կամավորական փորձից, կազմակերպիչներից մեկը մի օր ասեց՝ մի հատ գնա կոֆե դիր։ Ես ասեցի, ասեցի, չէ,
Դա շահագործում էր ինձ համար, ու ես մինչ օրս համարում եմ, որ դա շահագործում է, որովհետև այդ օրվա իմ աշխատանքը կայանում էր նրանում, որ ես պետք է դիմավորեի և թարգմանչություններ իրականացնեի. Կամավորական աշխատանքի մեջ դա չէր մտնում, որ ես որևէ մեկին սուրճ պատրաստեի. Երբ օրինակ կամավորը գնում է կամավորական աշխատանքի, իրան սկզբում ասում են, որ ինքը կատարելու է թղթաբանական աշխատանք, բայց հասնում է այնտեղ ու պարզվում է, որ որևէ սրճարանի ամաններ պետք է դասավորի, դա եւս շահագործում է։ Օեն ինչ ես ասում եմ, ռեալ դեպքեր են, որովհետեւ իրոք շահագործվում են շատ-շատ կամավորներ, իմ այդ ամենաթույլ կողմնա, որ ես ուզում եմ, որ իրոք կամավորը սիրի կամավորական աշխատանքը, որովհետև այդ կամավորությունը իրեն շատ հնարավորություններ է տալու, սկսած այդ նույն գումարի մասին խոսենք, երբ ինձ զանգահարում են որևէ առաջարկով կամավորական, հիմա եթե ես դիտարկում եմ, որ դա կամավորական աշխատանք չի, պարտադիր կամավորը վարձատրվում է։ Մենք շատ-շատ կամավորներ ենք ունեցել, ովքեր կամավորական աշխատանքի ընթացքում վարձատրվել են, բայց դա դիտարկել են որպես աշխատանք։ Բայց ո՞նց եք դիտարկում նանում դա աշխատանքը։ Ժամերի քանակից ու աշխատանքի բնույթից, եթե իրանք ուզում են, որպեսի հիմա շատ կան, չէ, էքսպոներ, էքսպոների ժամանակ սպասարկեն, ինձ համար դա կամավորական աշխատանք չի, ես որպես կազմակերպիչ դեմ եմ, որ սենտրոպի կամավորները իրականացնեն սպասարկման աշխատանքներ կամ, չգիտեմ, գումարի հետ կապված աշխատանքներ իրականացնեն, բայց եթե ես դա դիտարկում եմ որպես աշխատանք եւ ասում եմ, որ այս պարագայում դուք պարտավորվում եք կամավորին վճարել, այսինքն դիտարկել որպես աշխատող, այդ պարագայում մենք եւս աշխատում ենք, այսինքն նաեւ մեր կամավորները հնարավորություն ունեն գումար աշխատելու։ Էլ չասեմ, որ շատ-շատ առաջարկներ են ստանում տարբեր կազմակերպություններից, այսինքն գնում են որպես կամավոր, իրենց լավ են դրսևորում ու իրենց դիտարկում են որպես կարճաժամկետ աշխատողներ կամ կարճաժամկետ ինչ կեսդրույք, կեսդրույք աշխատողներ, ու երեխեքը աշխատում են ու լավ կազմակերպություններ։ Այսինքն, եթե ժամային գրաֆիկը բավականին երկար է, դուք դա դիտարկում եք որպես աշխատանք, այլ ոչ թե կամավորություն։ Ըստ ՀՀ սահմանադրության ու ընդհանրապես ըստ աշխարհի օրենքի, կամավորը շաբաթական 20 ժամից ավել չպետք է աշխատի։ Եթե դա շահագործվում է, ես գիտեմ, որ շատ-շատ ժամեր են դնում, այդ պարագայում ես դա դիտարկում եմ որպես աշխատանք։ Եթե տվյալ կազմակերպությունը համաձայնում է, մենք մեծ իրով համագործակցում ենք, եթե ոչ, ոչ։ Ինիսկ առաջին անգամ երբ ես լսել կամավորության մասին ու ինչ արձագանք ես էլի տվել դրան, ցենց դուրը տեկել է, սկզբից դու ես մտածել ձրի աշխատանքա, դու ոնց ես վերաբերվել առաջին անգամ։ Առաջին անգամ իմացել եմ կամավորությունների ժամանակ, երբ պատրաստվում էի դիմել ամերիկյան համալսարան 12-րդ դասարանում, ասես քնություններից էի պատրաստվում, բան մեկի ասեցին, բա կամավորություններ ունես, ասեցի, այդ ի՞նչ է։ Ես ինքս դիտարկել եմ դա որպես անվճար աշխատանք, որովհետև հասարակությունը տենց էր տրամադրել ինձ, ու գնացի կամավորական աշխատանքների, ինձ դուր չի եկել, ես անկեղծ կլինեմ, ինձ դուր չի եկել, ես ունեցել եմ ինֆորմացիայի ահավոր պակաս, այն կամավորական աշխատանքներին, որոնց ես գնացել եմ, երևի մեկը կամ երկուսն է եղել, որ չեմ ինձ շահագործված չեմ զգացել, լավ վերաբերմունք եմ ստացել, որովհետև եթե խորանում ենք, կամավորը ինչ անում, օգնում է, իսկ երբ որ օգնում ես ու վերջում չես գոնես շնորհակալություն բառը դու չես լսում, այդ արդեն կամավորին սենց, չգիտեմ, հա, օրինակ ես գյուղ մեր մարզում եւ քոն ասած խնդիրներ չեմ առաջել, որովհետեւ ես մեր տարածքում բոլորին իար գիտեին ու մեր կամավորությունը չէր կարող շահագործում լինել չափից դուրս, բայց ես անում եի շատ փոքր տարիքից ու չեմ իմանա ինչ է կամավորություն, ես դա արել եմ առանց իմանալու, որ կամավորություն եմ անում, ես մի տարի առաջ, մեկ տարի առաջ ծրագրի էի, որի ժամանակ նոր կամավորության մասին ինֆորմացվեցի, բայց ես անում էի դա առանց իմանալու, որ դա կամավորություն է, ես կամավորությունը միշտ դիտարկել եմ օգնություն մարդուն, օգնություն մեկին, որ պետք է, ու պետք է կողնությունը ու դու դրա ժամանակը ունես, բայց դա քիչ ստեղծելուց դու մտածում ես, որ պետական մակարդակում կամավորությունը շատ կարևոր է, այսինքն ինչ է տալիս պետության այդ կամավորությունը, խին հիմա աշխարհում կամավորությունը դիտարկում ամենակարևոր զենքը, միանշանակ այն ինչով հիմա զբաղվում եմ, նաև նրա համարա, որ որևէ չնչին բան կարողանամ փոխել Հայաստանում, այսինքն այն երիտասարդներ, ովքեր 14 տարեկանից արդեն իսկ կողնորոշված են, արդեն իսկ ունեն փորձ, ունենք 14 տարեկանից մեր մոտ կարող են անդամագրվել, ու երբ որ մտածում եմ 24 տարեկանում այդ 14 տարեկան երեխան ասելու է, որ ինքը 10 տարվա փորձ ունի, 24 տարեկանում, դա ուղղակի ինձ համար, չգիտեմ, հիասքանչ բան է, որ 10 24 տարեկան դու ունես 10 տարվա փորձ,
Հայաստանում ինչ կփոխվի կամավորություններ անելով, մարդկանց հոգևոր արժեքները մի փոքր կփոխվեն, ու նաև կրթության ասպարեզում, քանի որ կամավորությունը նաև փոխում է կրթությունը, ըստ իս։ Եվ եթե մարդ կատարում է կամավորական աշխատանք, կողմնորոշվում է իր մասնագիտության մեջ, հետագայում ինքը կարող է Հայաստանում որևէ բան փոխել։ Շատերը ասում են ոչ ֆորմալ կրթություն եւ այլն եւ այլն, ու այսօրվա նաեւ մեր թեմաներից մեկը ոչ ֆորմալ կրթությունն է, բայց ասեմ, որ ես ոչ թե ոչ ֆորմալ կրթության կողմնակից եմ, ես կողմնակից եմ, երբ մարդ կարողանում է համատեղել։ Ինձ համար համալսարանական կրթությունը ամենակարևոր արժեքներից մեկն է, քանի որ համալսարանում միգուցե դու ավելի քիչ ինչ-որ մի բան ստանաս, բայց համալսարանում դու դառնում ես ավելի պատասխանատու, համալսարանում դու դառնում ես ավելի, կարողանում ես քո ժամանակը ավելի ճիշտ կառավարել, համալսարանում դու հասկանում ես ինչա կապերը, քանի որ դու ուզես շփվում ես շատ մարդկանց հետ, ստեղծում ես նոր կապեր, ու համալսարանական կրթությունը երբևէ չեմ ասի, որ մի գնացեք համալսարան, գնացեք ոչ ֆորմալ կրթության։ Ես ասում եմ, որ ուղղակի պետք է համատեղել, երբ դու գնում ես համալսարան մարքեթինգ սովորելու համար, դու նաև պետք է գնես մարքեթինգի դասերի, որովհետև համալսարանով դու մասնակից չես դառնում, պետք է մասնակից դառնալու համար աշխատել, դասընթացներ անցնել, ինքնակրթվել եւ այլն եւ այլն։ Ես համաձայն եմ։ Իդեպ ես արդեն մոտավոր մի տարի է հետևում եմ ձեր գործունեությանը, ու կարամ ասեմ, որ կոմոց ստացվում է մարդկանց կյանքեր երեխաների շատ օգուտ տալ դեռահասներին։ Իսկ առասարակ դուք ձեր կամավորին ինչ հիմունքների հիման վրա, ինչ հիմունքներով եք ընտրում, ինչ հատկանիշներ ենք պետք ունենան, որ հայտնվեն ձեր թիմում։ Ես գիտեմ, որ շատ մեծ ալինում դիմողների քանակը, ու ընտրում եք մոտավոր 100 հոգու, ինչ հիմունքներով։ Չկան հիմունքներ, հիմա բացատրեմ։ Շատերը մտածում են, որ իրանք պետք է լինեն ակտիվ, մոտիվացված, ամեն ինչ իրանք մոտ իդեալական է, կամավորական փորձ, բայց կարա լինի այդպիսի մարդ, ում մենք ընտրենք, բայց կարա լինի մաքսիմալ փակ մարդ, ով ուզում է շփվել, բայց չգիտի ոնց շփվել, ով չունի փորձ, բայց չգիտի այդ փորձը ոնց ձեռք բերել, ու այդ երեխեքին մենք հնարավորություն ենք տալիս, ու ինքներս ես մարտահրավեր ենք նետում, որ հասկանանք 4 ամիս անց ի՞նչ է փոխվել ես կամավորի մոտ։ Ու այնքան դեպքեր կան, երբ մենք տեսնում ենք, որ 4 ամիս անց այն մարդը, ով չէր հավատում, որ գոյություն ունի ընկերություն, դեպք է տեղի ունեցել, երեխեքից մեկը ասեց, գնում եմ ընկերներիս մոտ, ասեց, ոնց դու ընկերներ էլ ունես։ Ասեց, այսինքն ինքը ընկերություն ասված ինչ էր հավատում, բայց հիմա ինքը այդ ընկերություն ասվածը դարձել է իրենց համար ընտանիք։ Մարդկանց գործը միավորում է։ Ինձ թվում է, այսինքն 4 ամիսը մեկ դուք նոր կամավորներ ծավալում, թե կամավորները փոխվում են, այսինքն եթե այս 4 ամիս 100 հոգի են, մի 4 ամիս ուրիշ 100 հոգին են, փորձում ենք այնպես անել, որ շատ տարբեր մարդիկ կարողանան մեզ հետ աշխատել։ Միանշանակ ունենք երեխեք, ովքեր առաջին անդամագրությունից, այսինքն արդեն 5-րդ անդամագրությունում ենք այս պահին, առաջին անդամագրությունից մի օրս մեզ հետ են, բայց իրենք գնալով բարձրանում են, այսպես ասած, այսինքն սկզբում կամավոր էինք, հիմա, չգիտեմ, առաջնորդ թիմ լիդեր են, հետո սթաֆում կարան հայտնվեն, այսինքն պրակտիկաներ անցնեն եւ այլն եւ այլն։ Գնալով իրանք ուզում են ձգտեն ավելին ու փորձում ենք մաքսիմալ նոր մարդկանց ընտրել, այսինքն այն երեխեք, ովքեր մի անգամ դիմել են եւ աշխատել են, երկրորդ անգամ իրանք ընտրվելու շանսերը մոտավորապես 1% է։ Ինչ է, որ մյուսներին հնարավորություն տակ ավելի։ Իսկ ստատիստիկայի ձեր մոտ դիմող երեխեքը, դեռահասները, ինչ մոտիվացիայով են դիմում ձեզ, այսինքն ինչի համար են իրանք դիմում ձեզ, հենց ոչ թե ընդհանուր կամավորություն չի, այլ իրանք ինչի համար են դիմում։ Շատ լավ, շատ տարբեր են, բայց 80%-ը այդ պահին դիմում է հավաստագրերի համար։ 80%-ը։ Բայց էդ էլ ինձ չի խանգարում, որովհետև ինձ էլի մարտահրավեր է ինձ համար, որ ինքը գալիս է հավաստագրի համար, բայց երկրորդ անգամ, երբ որ դիմում է, իրան հավաստագիրը էլ պետք չի։ Իրան պետք է ընկերությունը, իրան պետք է փորձը, աշխատանքը եւ այլն եւ այլն։ Այսինքն մենք շատ նորմալ ենք վերաբերվում այն փաստին, որ կամավորը հավաստագրի համար կարագա մեր կազմակերպություն։ Իր թե ինչ կփոխվի 4 ամիս անց, դա արդեն կախված է մեր աշխատանքից։ Բայց ունենք շատ ուսանողներ եւս ունենք, ու ուսանողների մեծամասն ուսանողների նպատակը Սելչափի անդամ դառնալու եւս հավաստագրերն են, ինչը կարա զարմանալի թվա, որովհետեւ շատ տարբեր թեկուս հետագայում միջազգային մագիստրատուրայի համար, բայց ավելի շատ կրթական ծրագրեր կան զեղչերի համար, եթե դու
դիմում ես այդ կրթական ծրագրին, պետք է ունենաս կամավորական փորձ։ Իսկ այդ փորձը պետք է ձեռք բերել։ Այսինքն ուսանողները եւս շահագրգռված են, բայց ելի եմ ասում շատ-շատ երեխեք կան, ովքեր չգիտեն, այդ ասում են, ինչի համար այդ թուղթում ես պետք, ասում են, մեզ դոնդ մի տվեք։ Ես ինձ 21 տարի հետո կրկել, միջև իմացա, որ կան դրսում սովորելու կրթական, ինձ հետա կրկիրա ձեր մոտ տղաներն են գերակշռում, թե աղջիկները կամավորության։ Ցավոք աղջիկները, ինչի ցավոք, որովհետև շատ-շատ մեծ մասն են աղջիկները, բայց ինչ խոսք տղաներ եւս ունենք, 100-ից եթե չեմ սխալվում, 30-ը տղա են, այսինքն 30%-ը տղաներ են, 70%-ը աղջիկներ, բայց այնպես է, որ էլի հասկանում եմ, որովհետև տարիքային այդ շրջանում, այդ հասունացման շրջանում կամավորական աշխատանքը էլի հասարակության շնորհիվ մի քիչ սխալ է անցնում, բայց էլի եմ ասում շատ-շատ տղաներ ունենք ու շատ ոգևորված իրականացնում են աշխատանքները։ Կամավորությունից խոսեցինք, ինձ մի քիչ խոսենք ձեր դասընթացներից, որ անում եք, կմասնակցեք, ինչ կա հստակ ընտրած ուղի, որով դուք զբաղվում եք ու ունեք ո՞նց պիտի ձեզ գտնել։ Մեզ Instagram-ով։ Մեզ Instagram-ով պետք է գտնել, որտեղ ես շատ-շատ ակտիվ եմ ու փորձում եմ մաքսիմալ ակտիվ լինել, թե կրթական ծրագրերի, թե իմ առօրյայի եւ այլն։ Դասընթացների մասին խոսեմ, տարբեր դասընթացներ ունենք, դասընթացներից մեկը ծրագրավորման դասընթացներ, ու ծրագրավորման դասընթացների ավարտին ուղարկում ենք պրակտիկայի, հետագայում նաեւ ապահովում ենք աշխատանքով, նույնը մարքեթինգային դասընթացը։ Կասեք ձեր մոտ անվճար է, թե վճարով է դասընթացները ու տարիքային համապատակում ունեք, թե չէ։ Եթե խոսքը դասընթացների մասին է, այն մարդկանց համար, ովքեր մեր անդամը չեն, ապա դասընթացները վճարովի են։ Եթե խոսքը անդամագրության մասին, այսինքն կամավորության մասին է, ապա յուրաքանչյուր 4 ամիսը մեկ երբ անդամագրում ենք կամավորներին, կա շատ փոքր ֆիքսված գումար անդամագրության համար, որը վճարում են, բայց այդ ամենը վճարվում է սեմինարների համար։ Այսինքն այնպես չի, իրանք վճարում են, գնում են կամավորության, չէ։ Այդ սեմինարների համար է, որովհետև 4 ամսվա ընթացքում անցկացնում ենք 5 սեմինար կրթական, ու այդ 5 կրթական սեմինարները այնպիսի թեմաներով են, որ այս տարիքում իրենց ամենապետքականն է։ Իսկ Հայաստան մարզերեք, ո՞նց է տարածվածությունը կամավորության։ Չգիտեմ, մարզային տարածքներով թեկուզ, երևի Երևանում ավելի տարածված է, քան մյուս բայց ես տեղյակ չեմ, դու գիտես։ Հա, իրականում բավականին տարածումը արդեն շատացել է, որը ինձ բավականին ոգևորում է, որովհետև արդեն մարդիկ կամավորությունը գիտեն գոնե ինչ է, չնայած մի քիչ սխալ գիտեն, բայց այնուամենայնիվ արդեն մարդկանց տեսադաշտը, մարդկանց մտածելակերպը մի փոքր փոխվում է։ Ու եւ Երևանում շատ-շատ մասնակիցներ ունենք, եւ մարզերում, ուղղակի մարզերի պարագայում մի փոքր բարդ այնքանով, որ on-line աշխատանքները կամավորական ավելի քիչ են, ու բավականին բարդ է իրենց տեղաշարժվել, այսինքն գնալ գալը, սակայն փորձում ենք մաքսիմալ այնպես անել, որ մարզերի երեխաներին եւս ընդգրկենք։ Հիմա աշխատում ենք մի ծրագրի շուրջ, որի նպատակն է հենց մարզային երեխաներին ինտեգրել կամավորական աշխատանքներում, հուսամք ստացվի։ Դա էլ այդպես։ Եթե դասերի թե ո՞նց ես հասցնում։ Ուսանողը, որ շատ բարդ իրական կազմակերպությունը մի փոքր բարդ է։ Իրականում բավականին բարդ է, առավել եւս ավարտական կուրսում, դիպլոմային եւ այլն եւ այլն, բավականին բարդ է համատեղելը, չեմ խափիկ ասեմ, որ մի փոքր դասերս անտեսել եմ վերջին 2 տարիներին, առաջին 2 տարիներին ավելի ակտիվ, ավելի պարտաճանաչ ուսանող էի, հիմա մի փոքր միանշանակ դասերը առաջնայինն են ինձ համար, որովհետև եթե չլինեն դասերը, չլինի ոչինչ ինձ համար, բայց այնուամենայնիվ մի փոքր դասերը միգուցե ասեմ, լավ, աշխատանք անեմ նոր դասերը, անում եմ էլի միանշանակ, բայց բավականին բարդ է, որովհետև օրվա մեծ մասը անցկացնում եմ գրասենյակում, աշխատում ենք տարբեր ծրագրերի շուրջ, որովհետև շատ-շատ մեծ ծրագրեր ունենք հետագայի համար։ Ամենամեծ ծրագիրը, որ արել եք ու ձեր կամավորները մասնակցել են, որը քեզ հպարտությունը բերել կհիշես։ Կամավորների հետ կապված չասեմ, ասեմ մեր ամենամեծ ծրագիրը Future Up-ն է, որը ամեն տարվա փետրվար ամսին լինելու է, լինում է, ու այս տարվա փետրվարի 26-ին, մի քանի օրից, բայց դա ես երբ եթեր էր արձակվի, արդեն կլինի, այո, վաղուց վերջացած կլինի։ Փետրվարի 26-ին հաջորդ տարի կարող եք, հաջորդ տարվա համար կարող եք գրանցվել, ամեն տարվա փետրվար ամսին տեղի ունենում դիմորդից ուսանող կոնֆերանսը, որի շրջանակներում Հայաստանի Հանրապետության
բոլոր պետական եւ միջպետական բուհերի ուսանողական խորհուրդները գալիս են կոնֆերանսին եւ ներկայացնում են իրենց բուհերը։ Ներկայացնում են բուհերի առավելությունները, թերությունները եւ ներկայացնում են ուսանողական կյանքը, ինչ հնարավորություններ է տալիս բուհը, նպատակը որն է։ Նպատակը, երբ մենք գնում ենք բաց դռներ, ինչ է տեղի ունենում, մեր բուհն ամենալավն է, եկեք մեզ մոտ, մենք ամենաամենն ենք, բայց երբ տեղի է ունենում ուսանողի եւ դիմորդի մեջ անկեղծ զրույց, և ներկայացվում է ռեալ կրթական թերությունները, այդ պարագայում դիմորդը հասկանում է։ Ներկայացվում է։ Իրոք ներկայացվում է։ Չէ, ներկայացվում է, միանշանակ չի կարող բուհը գալ ասել մեր բուհ մի եկեք, դա իդեալական է։ Չէ, մեր մոտ լիֆտը աշխատ։ Չէ, միանշանակ բուհը չի կարող հանդես գալ եւ ասել մեր բուհ մի եկեք, առավելովս ուսանողական խորհուրդը, բայց ամեն դեպքում ներկայացնում է կրթական ինչ մինուսներ ունի տվյալ բուհը։ Բացի այդ, մեկ օրվա ընթացքում իրենք նաև մասնագիտական խորհրդատվության հնարավորություններ ունենում, այսինքն ունենում ենք տարբեր հրավիրված խոսնակներ, ովքեր ներկայացնում են ինչպես համատեղել հետագայում ուսանողական կյանքը եւ աշխատանքը, ինչպես կողմնորոշվել մասնագիտության մեջ մոտիվացիան ապագայի համար, այսինքն ունենք նաև հրավիրված խոսնակներ, ովքեր ներկայացնում են հետաքրքիր թեմաներ են մարդկանց համար, ովքեր օրինակ կողմնորոշվել են բուհի հետ կապված, բայց մասնագիտության հետ կապված դեռ այդքան էլ չեն կողմնորոշվել։ Համալսարանում ինչպես են վերաբերվում քո գործնալությանը, գիտե՞ն։ Համալսարանում կարծում եմ այդքան էլ չգիտեն, ես շատ չեմ խոսում իրականում, քանի որ չեմ սիրում խոսել, դասերի շրջանակներում, դասերը ինձ համար դաս են, անգամ երբ որ քննարկումա սկսվում, հարցնում է դասախոսը, ով բիզնես ունի, քննարկենք, ես ձերքել չեմ բարձացնում, մի քանի երեխա գիտեն, նայում ես ես դեմքիս, ասում եմ, չէ, չեմ, ոչ թե չեմ սիրում կամ ինչ-որ բան մտածում եմ, չեմ ցանկանա իմանալ, այլ շատ sense-ից բոլորը Instagram մտնում են, վստահորեն կարող եմ ասել, որ կան շատ տեսանյութեր, որոնք շատ մեծ դիտումներ ունեն, միգուցե չի տպավորվի, բայց հաստատ ինչ-որ մի հատ տեսանյութ կա Համալսարանի մասին, որ տեսել են, որովհետև բավականին շատ է դիտումները։ Այնպես որ չեմ թաքցնում, բայց չեմ էլ բարձրաձայնում։ Իսկ ինչպես ես պատկերացնում ձեր ապագան քո գործնալության ինչ աճ պիտի ունենա, ոնց ես պատկերացնում ինձ։ Հեռանկարը հարցազրույցների ամենավատ հարցը։ Դուսեք պատկերացնում ձեր կյանքը ինքնաբավ, որտեղ ինձ միշտ մտածում եմ, որ սկսում ես վերջնական ինչ-որ տես կետ կա, չէ՞, որ մարդ հիմա այս էս անում, բայց մտածում ես, որ օրինակ մի կուզեմ, որ այս հետո անենք։ Իրականում շատ նպատակներ ու շատ ծրագրեր ունեմ, որոնք վստահ եմ, որ իրականացնելու եմ, սակայն մի այսպիսի լավ կամ վատ թերություն ունեմ, երբեք չեմ խոսում մի բանի մասին, որը դեռ չեմ արել։ Ես էլ։ Ես խոսում եմ, երբեք չեմ արել։ Չէ, ես համենա խոսում եմ։ Չէ, իրականում դա շատ լավ բնավորության գիծ է, իմ կարծիքով ավելի լավ է դու անես հետո տեսնեմ բոլորը, քան թե սկզբից ասես հետո ասեմ, որ արեց։ Փորձը ցույց է տվել, երբ ասում ես, չես չի ստացվում ինչ-որ մի բան։ Ես մի քանի օր առաջ այդպես վիդեո եմ տեսել, որտեղ ասում են, որ եթե նպատակներ ունես, ավելի լավ է ոչ մեկին չասես դրա մասին, որովհետև այն ժամանակ, երբ որ դու ինչ-որ մեկին ասում ես դրա մասին, այդ ժամանակ քո մեջ արտադրվում է այնքան դոֆամին, ինչքան կարտադրվեր, եթե դու հասնեիր այդ նպատակին, այսինքն դու այդ էմոցիաներն արդեն զգում ես, որ չես ուզում գնահատել։ 11-ում ասում ենք, որ նպատակ պետք չի դնել։ Չէ, նպատակներ պետք է շատ, պետք է ես երազանքներ չունեմ, իմ մոտ միայն նպատակներ են։ Երազանք ես մտածում եմ, որ պարկում ես քնելու, այդ բան ինչ մտածեցիր, դա քո երազանքն է։ Չէ, ես կարծում եմ, փոքր հոգնած եմ։ Մի փոքր միջեմ։ Երազանքները ըստիս պետք է լինեն այնպիսի բաներ, որոնց դու երբեք չես հասնելու։ Ես չեմ ուզում ֆիքսվեմ այն բաների վրա, որոնց ես չեմ հասնել, չգիտեմ։ Ուզում եմ 2052 թվականի երբ Իլոն Մասկը գնա Մարս, ես է գնա։ Ինքը իր կամավորներին երազանքները կատարում են։ Չէ, նպատակներ, միայն նպատակներ։ Ես մտածում եմ մարդ առանց երազանք չի կարող։ Չէ, միանշանակ է այն մարդը, ով կարող որ դու ունես ապակայի քո տեսլականը, քո երազանքն, որովհետև դա է իրական չի, բայց ամեն դեպքում որ երասանք նպատակ սահման չունի, ես մտածում եմ միանշանակ այս մի փոքր ինդիվիդուալ է, այսինքն այնպես չի, որ երասանք սահմանում ունի, նպատակը սահմանում ունի, չէ, միանշանակ ունեմ զուտ ոչ են դրա համար, ուղղակի ըստիս երազանքը մի փոքր անկատար բան պետք է լինի, իսկ նպատակը այնպեսի բան, որին դու հասնելու ես, նախագահ, բայց այդ կարող նպատակ լինի, ես հետ հարց ձեր մոտ աշխատանքի դիմ
հնարավորություն, որովհետև կամավորությունը կարծում եմ շատ լավ բան է, պետք է բոլորիս, մենք բոլորս արել ենք, ուղղակի ինձ ձեր մոտ աշխատելու հնարավորություն ինչքան է լինում։ Մեր աշխատողներով, որ աշխատում են այս պահին սթաֆում, են երեխեքն, ովքեր մեզ հետ կամավորել են, այսինքն մենք իրենց տեսել ենք որպես կամավոր, դիտարկել ենք հետո որպես թիմ լիդեր, հետո հետագայում որպես պրակտիկա, այնց այսինքն ունենք աշխատողներ, ունենք սթաֆ, մեծ թիմ ունեք։ Շատ մեծ թիմ չի, 5 թիմային թիմը որպես Ինքո քանոս թիմա, սակայն ամեն անդամակցության լիդերները եւս հսկայական աշխատանք են կատարում եւ ունենք 10 լիդեր, ովքեր կամավորական, չէ, լիդերները չեն վարձատրվում։ Այստեղ 5-ը կարա դառնա 6, 5-ը որ դառնա 6, 3, 3 էլ է։ Իրականում մենք դիտարկում ենք միայն այն մարդկանց, ում հետ աշխատել ենք, իրանք։ Մենք չենք աշխատել։ Չէ, մենք չեմ հիշում։ Ինձ դու շատ հաջողված ես թիմը ձևավորել, ես ինչքանով կարողանում եմ։ Այ ո՞նց կարելի է այդպես լավ թիմ ձևավորել։ Ինչի վրա է հիմնվել, որ այդ մարդկանց ես ընտրել քո թիմի անդամներ։ Իրականում առաջնահերթ պետք է լինես իրենց համար ոչ թե կազմակերպիչ ըստիս, այլ ընկեր։ Երբ վստահություն ունես դու կամավորների մոտ ու իրենց ասում ես, որ գիտեք, դուք կամավորներ չեք, երբ որ իրենք ընդրվում են 5-րդ անդամակցության երեխեքի հանդիպման ժամանակ, ես ասացի, որ այսօրվա ինձ մենք ընկերներ ենք, այսինքն ուղղակի այս ինչ որ շրջանա, որ մենք իրար հետ քայլելու ենք, ու երբ իրենք դիտարկում են քեզ որպես ընկեր ու հասկանում են, որ ցանկացած իրավիճակում Ինան իրանց կողքն է ու ամբողջ սթաֆը իրանց կողքին է, այդ ժամանակ կա ընկերություն ասված։ Երբ իրենք տեսնում են սթորիներով, բոլորը տեսնում են, թե ոնց են մեր երեխեքը իրար, չգիտեմ, գրկում, падերժկա անում, կներեք ռուսերեն բառից համար, թե ինչպես են իրար ոգևորում եւ այլն, իրենք ցանկանում են ավտոմատ դառնալ թիմի անդամ, ու շատերը կարծում են, որ դա ուղղակի ինչ-որ սցենարային մի բան է, ասում եմ, չգիտեմ, երեխեք հիմա գրկում եք իրար գնալու, բայց չէ, իրականում սցենար է։ Չէ, հաշվում եմ գրկել է, երկար չեն գրկում իրար, 16-17 տարեկան տղա աղջիկ, որ գրկում են, հաշվում եմ 1, 2, 3, всё թողում եք, չէ, հումոր։ Ինչ վերաբերվում է կամավորական աշխատանքներին ընտանիք ասվածը, ինձ համար կարևոր է, որովհետև առաջին հանդիպման ժամանակ, երբ իրենք զգում են մի անգամից մտերմություն, իրար գրկում են, կիսվում են, խոսում են, պատմում են։ Հոգեբանական խնդիր ունես, գնաս իրականում այն երեխեք, ովքեր անգամ ունեն որևէ խնդիր անձնական, ես շատ երեխեք ունեմ, ովքեր գալիս են գրասենյակ, նստում ենք, խոսում ենք, հոգեբան չեմ, բայց փորձում եմ մաքսիմալ հասկանալ իրենց, ինչ որ մի քանի տարի եմ իրենցից մեծ, շատ մեծել չեմ իրենցից, բայց ամեն դեպքում փորձում եմ իմ տեսակետը ներկայացնել, ոնց ես ինքս կանեի այդ իրավիճակում, խորհուրդներ չեմ տալիս, որովհետև մի փոքր դա պատասխանատվություն։ Չէ, պատասխանատվությունից չեմ վախենում, պարզապես կարծում եմ, որ եթե ինքը քեզ վստահել է, քո խորհրդին կարող է ինքը հետևի ու այդ խորհուրդը կարա սխալ լինի, այսինքն պատասխանատվությունից դեռ այդքան դեր չի խաղում, ինչքան այն, որ ինքը սխալ չի ճանաչում։ Անան ասած շատ լավ թիմ եք, ոնց կարելի է շատ լավ թիմ լինել մեզ չունենալ ձեր։ Ալա եղել է թիմի անդամ։ Ես եղել եմ կամավոր։ Կամավոր չէ, ես սթաֆ եմ գնում, չես գալիս։ Սթաֆ լինելու համար պետք է սկսում կամավորել։ Այդ Ալան ու Մուլենքել մայիս ամսին, մայիս-հունիս ամիսներին բացվելու 6-րդ անդամագրությունը։ Եկեք։ Եկեք։ Նոր ենք սկսում։ Խոսեցինք թիմ լինելուց, դուք որ ունեք 10 լիդերներ, ո՞նց դառնա լիդեր։ Ոնց ես նկատում։ Սկզբում կամավոր են։ Չէ, կամավոր բոլորն են լինում։ Կամավորը կարելի է տարբերվել։ Հասկանում, որ ինքը կարա լինի թիմ լիդեր, ոնց դառնալ։ Երբ իրենք կամավոր են, մենք նայում ենք իրենց աշխատանքին, նայում ենք իրենց աշխատելաոճին, ինչ պատասխանատվությամբ են մոտենում իրենք աշխատանքին, ինչպես կվարվեին այս իրավիճակում, ու իրականում ասեմ, որ այն երեխեքին ու մտրում ենք որպես 100 կամավորներ, անցկացնում ենք հարցազրույց, այսինքն հարցազրույցի ժամանակ տալիս ենք տարբեր իրավիճակային հարցեր, ու եթե կամավորը մի անգամ մեզ դիմել է, աշխատել է, երկրորդ անգամ է դիմում, մենք արդեն դիտարկում ենք իրեն որպես առաջնորդ, թիմի առաջնորդ։
ու տալիս ենք իրավիճակային հարցեր ու հիշում ենք միանշանակ բոլոր իրականավորությունները, ինքը ոնց է վարվել եւ այլն, եւ այլն։ Եվ եթե ինքը ունի պատասխանատվության զգացում, ունի առաջնորդության հմտություններ ու կարողանում է կառավարել թիմը, կառավարել ասվածը, չի նշանակում դու ես արա, դու են արա, չէ, լիդերը իրավունք չունի որևէ բան ասելու իր ուզածով, լիդերը պետք է լսի բոլորի կարծիքը, պետք է կարողանա մոտիվացնել թիմին, այսինքն թիմը պետք է մոտիվացված աշխատի։ Եթե թիմը մոտիվացված աշխատում է, թիմային իդեալական աշխատանքը ապահովված է, եթե չէ, այդ տարիքում մոտիվացիան երեխեքի համար ամենակարևորն է, ու եթե չկա իրենց մոտ այդ մոտիվացիան, իրենք ոգևորվածությամբ չեն աշխատի ու մի փոքր թիմը հնարավոր է տուժի։ Բայց այդ թիմը ավելի ձեր թիմը ընկերական միջավայր է, բայց կան այնպիսի կազմակերպություններ, որոնք պետք է թիմ ձևավորեն, բայց այդտեղ այդքան էլ, այսինքն ասում եմ, ասեմ, ամեն դեպքում խրախուսելի է բոլոր տեսակի աշխատանքներում թիմում ձևավորել ընկերական հարաբերություններ, թե երբեմն պետք է պահել այդ ղեկավար ու աշխատողներ հարաբերությունները։ Իրականում աշխատանքում, երբ գնում ենք որևէ կամավորության, այդ ժամանակ ղեկավար կամավոր ասվածը պահվում է, այսինքն մենք այդ ժամանակ հումորներ չենք անում, մենք այդ ժամանակ չենք ծիծաղում, մենք այդ ժամանակ աշխատանք ենք իրականում։ Մենք այդ ժամանակ իրոք աշխատում ենք ու ինձ համար կարևոր մի քանի կետեր կան, որ այդ կետերը չպետք է խախտվեն, այսինքն ճուշանա, պատասխանատու մոտենա, եթե գրանցվել է պարտը դիրքակամավորության, եթե այդ կետերը չեն խախտվում, ապա ամեն ինչ իդեալական է ստացվում, բայց եթե խախտվում են, հնարավոր է հոգեբանական որևէ զրույց ունենանք։ Հա, այդ գրկելը միտոն չենք նկարում, բայց չէ, փորձում ենք մաքսիմալ աշխատանքում պահել աշխատանք ասվածը, իսկ արդեն աշխատանքից դուրս ընկերականը միանշանակ պահվում է։ Իսկ շատ կամավորական խմբեր կան Հայաստանում, որոնք, ես գիտեմ, որ ամենամեծ կամավորական թիմը Կարմիր Խաչի թիմ։ Կարմիր Խաչի թիմն է սոցիալական ծրագիրը։ Իրանք շատ երկար ժամանակ են չէ՞։ Հա, իրանք բավականին վաղուց իրականացել են։ Որովհետև ես Կարմիր Խաչի հետ համագործակցել եմ, գիտեմ, որ այս կամավորները բավականին շատ են, Հայաստանում ամենամեծ կամավորական թիմն է։ Այդքան կան այլ կամավորական, ես մենակ իրանք գիտեմ, ու այդքան դիա արդյոք հարաբերությունները ձեր ինչպես է։ Իրականում մի փոքր քրիստական։ Չէ, full okay։ Իրականում շատ կամավորական կազմակերպություններ կան ու դեռ ստեղծվում են այն երեխեքի կողմից, ովքեր կամավորել են, հիմա իրանք ստեղծում են։ Մեր երեխեքից շատերը կան, ովքեր մեզ հետ աշխատել են, հիմա ստեղծել են։ Մենք շատ ադեկվատ ենք մոտենում այդ ամենին ու հետո չեն բլոկում ենք։ Չէ, բացարձակ մրցակիցներ, որպես այդպեսին, եթե կամավորական ծրագրի մասին միայն խոսենք, կան մրցակիցներ, որը յուրաքանչյուր բիզնեսում շատ նորմալ է։ Եթե խոսենք full centrap-ի մասին, մրցակիցներ չունենք, որովհետև շուկայում միակն ենք, ով այսքան ծրագիր մի տեղում անում է։ Եթե կամավորությունների մասին ենք խոսում, ունենք մրցակիցներ, ում հետ շատ նորմալ հարաբերությունների մեջ ենք, այնպես չի լինում, վայ, այս իվենթը դուք եք անում, վայ, չէ, բացարձակ չկան նման։ Իսկ հիմա որ իրար հետ երկու կամարական խմբեր աշխատում են միտեղ, նման դեպք չենք ունեցել, ունեցել ենք առաջարկ ընդունել ենք, այսինքն կազմակերպության կողմից ենք ունեցել ընդունել ենք, սակայն հետո չի ստացվել, այսինքն էլի այդ ամենին եւս ադեկվատ ենք մոտենում, բայց պատերազմական շրջանում էլի հետ գնամ, պատերազմական շրջանում որոշեցինք համախմբվել, իրականացնել աշխատանք ու բավականին լավ ստացվում էր, այսինքն եթե որևէ մեքենա գնում էր ու դատարկ էր, փորձում էինք լցնել մյուս կազմակերպություններից։ Մենք շատ լավ ենք վերաբերվում, որովհետև կամավորության մեջ մրցակից տեսնելը ըստ ինձ մի փոքր սխալ է, քանի որ եթե մեր բոլորի նպատակը մեկն է, եթե բոլորի նպատակը տարածել կամավորությունն է, տարածել Հայաստանում կամավորի տեսակետը եւ այլն, այդ պարագայը մրցակից համարել ըստ իս մի փոքր սխալ է։ Այնպես որ եղել է ձեր մոտ կամավորներ լինեն, փոխեն իրենց, որակ ձեր մոտ լինեն, բայց քեսից դուրս կան ուրիշ տեղ։ Մեզ մոտ քեսից դուրս չեն գալիս ու մենք թիմից չենք հանում, բայց ես իմ կամավորներին ասում եմ, գնացեք գրանցվեք այստեղ, գնացեք գրանցվեք այստեղ։ Իսկ կան նաև ձեր մոտ լինեն եւ այլ տեղ։ Ես ռեալ ֆուլ դիտարկում եմ, որտեղ ես շատ ընկերներ եմ ունեցել, որ կամավոր են եղել իշխորտեղ ու թույլ չի տրվել նաև դասընթացներին մասնակցել, օրինակ եթե դուք տանեք։ Սենտրապում բռնատիրական հարաբերություններ չեն։ Մենք, ես ինքս անձամբ ասում եմ, այն կազմակերպություն գնացեք, որ մտածում են, որ ես ահավոր վատ եմ վերաբերվում, բայց չկա նման բան։ Ես ինքս ասում եմ, գնացեք գրանցվեք, հայտը ես եմ ուղարկում, ասում եմ լրացրեք, այնպես որ ինձ այս հարցը եւի բոլոր հյուրերին տվել եմ, ովքեր ունեն ինչ-որ բան ստեղծած, ինչպես կամ ինչ-որ տարօրինակ մասնակցություն, այնտեղ ծնողներդ ոնց որոշեցին, որ
Որովհետև չի կա կոնֆլիկտ, որտեղ մեղավորը մեկը։ Եթե կան կոնֆլիկտ, մեղավորը երկու կողմը, մեկը մյուսին, սխալ հասկացեմ, մյուսը մեկին։ Խոսել ամենակարևորը, ու խոսել, իրենք, եթե խոսքը երկու կամավորների մեջ, օրինակ, որևէ կոնֆլիկտ է, ինչ կանեմ ես այդ իրավիճակում, ուղղակի կասեմ, գնացեք կողքի սենյակ երկուսով խոսեք։ Հասկացեք, ի՞նչ է խնդիրը, եթե չկարողանաք լուծել, արդեն կասեք ես գամ։ Այսինքն փորձում եմ այնպես անել, որ էլի ինքնուրույն լինեն, որովհետև ես էլի կգնամ, կխոսեմ, կփորձեմ իրենց հաշտեցնել, բայց իրենք այն տարիքում են, որ 6-7 տարեկան չեն, էլի, վայ չէ, ես եմ ճիշտ, վայ չէ, պետք է խոսեմ բանակցեն ու ստեղծեն կապեր։ Եթե իրենք հիմա չկարողացան բանակցել ու չկարողացան գան հանգուցալուծման, ապա հետագայում ո՞նց են իրենք աշխատելու, ո՞նց են իրենք սովորելու համալսարանում, այնպես որ կոնֆլիկտները միայն խոսքով։ Իսկ մարզային ծրագրից խոսեցիր, ես կամ մարզեցի, մի համար դա մի քիչ շատ հետաքրքիր է իրականում, ինչ ես պատկերացնում մարզում, ինչ-որ մարզում եւս մեկ գրասենյակ հիմնել, մտածում եմ այս պահին միանշանակ մտածում եմ դրա մասին, բայց այս պահին չեմ ասի, որ երկու ամիս անց կբացվի, չէ, այս պահին Երևանի հետ են կապված մեծ ծրագրերը, սակայն մարզային ծրագրերը Գոր Կարապետյանի հետ համ գործակցում ենք ու Գորը ծրագիր ունի մարզերում տարբեր սեմինարներ կրթական անցկացնելու եւ այլն, ու այդ կրթական ծրագրերը անցկացնելու համար պետք է այդ իվենտները կազմակերպել ու ներգրավել մեծ մասշտաբի երեխեքի դիմորդների, ու այդ ծրագրերը իրականացնելու համար առաջ են կամավորներ տարբեր մարզերից, այսինքն աշխատելու ենք բոլոր մարզերի հետ։ Հիմա այդ ծրագրի շուրջ ենք աշխատում, ու այդ ոչ միայն կամավորությունն է լինելու, այլ նաև կրթական տարբեր ծրագրեր։ Իսկ եղել է, որ երեխեք դիմեն ու ասեն իրենց ծնողները չգիտեն ինչ կազմակերպություն եք, չգիտեն ինչի համար եք գումար վճարում, այդ ամեն ինչը ո՞նց եք կազմակերպել։ Երբ գրանցվում է կամավորը, շատ-շատ ծնողներ լինում են, որ զանգահարում են։ Ինչ եմ ես ասում, ասում համեցեք հարցազրույցին, ներկա գտնվեք։ Ծնողներն են։ Ծնողները գալիս են, մենք տրամադրում ենք իրենց տեղ, իրենք նստում են ու լսում են հարցազրույցը։ Լսում են, թե մենք իրենց ինչ ենք ասում, ո՞նց ենք պատմում, ինչ իրավիճակներ ենք ներկայացնում։ Իրանք իրանց էլ է շատ հետաքրքիր, երբ իրենք տեսնում են իրենց երեխան հարցազրույցի եմ։ Իրանք էլ են ուզում մասնակցել։ Կեսից իրանք են մասնակցում, ու երբ ծնողը վստահում է ինձ, այդ պարագայում արդեն օքեյ, ես շատ-շատ դեպքեր գիտեմ, որ զանգում են ծնողները, ասում են ուրեք, ասում են սենտրափում, ասում են օքեյ, վսյո, կապ չունի, ժամը քանիսն, ասում են սենտրափում եմ, օքեյ, խնդիր չի։ Վստահությունը երևի շատ-շատ ծնողներ կան, ովքեր հետևում են ինձ, տեսնում են իմ առօրյան, միգուցե այդպես եմ վստահում, շատերը կան, որ հանդիպել են ինձ հետ, քննարկել են տարբեր հարցեր, վստահություն։ Լիդերությունն է, այս թե անձի բրենդն է, մարդուն վստահում են ցանկացած բան։ Մի քիչ շեղվենք ու ինձ մի հատ հարց հետաքրքրում, որը նաև իմ մոտ է խնդիր, Սիվինեից խոսեցի, որ ձեր մոտ անում եք, դասընթաց դու ես վարում, թե մարդ եք հրավիրում։ Ոնց
Երկու հատ խորուրդ երկու հատ բանով մեզ ասած CV-ի մեջ ինչ հստակ պիտի լինի ու CV-ի Նա սկսեց երևի ասենք CV-ն ու ռեզյումեի տարբերությունը Հա ինձ հետ էս ոսած ես այդպես Շատ լավ Իրականում բավականին բարդա պատասխանել շատ կարճ ես հարցին բայց մաքսիմալ փորձեմ CV-ի ռեզյումեի առաջնային տարբերություններից մեկը էջերի քանակն է այն մինիմալ տարբերությունն եմ ասում ռեզյումեն պետք է լինի 1-ից 2 էջ իսկ CV-ն 3-ից 10 5 էջ։ Ըստ իս CV-ին մենք չենք կարող ունենալ։ Մենք այստեղ 3-ից չենք կարող ունենալ 3-ից, որտեղ մենք չունենք թեզեր պաշտպանած, չունենք դիպլոմային ներգրված հոդվածներ, չգիտեմ, նման բաներ մենք չունենք։ Մեր ռեզյումենը ես գիտակցում եմ, որ երբ որ քեզնից ուզում են CV գործածուն, դու պետք է ներկայացնես CV-ը։ Տարբերություններից մեկը ներկայացնեմ նախ ընդհանուր ինչ պետք է անել եւ ինչ պետք է չանել։ Ռեզյումեում խրախուսվում է եւ կա նկար, պրոֆեսիոնալ նկար։ Նկարը պետք է լինի մաքսիմալ պրոֆեսիոնալ, չլինի եղբոր հետ, չլինի դարբեյս, հանգստից։ Իրոք տենց դեպք ա եղա, երբ ինձ դիմել են ու ուղարկել էր նկար եղբոր հետ ու ասում էր սա դիր։ Դու ես թե եղբայրը։ Դե անունից հասկացա, որ աղջիկ էր էլի դիմողը, իստված պետք է կտրեմ նկարը դնեմ, բայց չէ, ինք ասաց, որ եղբոր հետ շատ կապված ա ու ուզում ա, որ իրար հետ լինեն։ Խոսքը շատ տարօրինակ պատմություն է, չխորանա։ Նկարը պետք է լինի մաքսիմալ պրոֆեսիոնալ։ Իսկ դու կատուն էի դես կապված։ Կատուն էի։ Դերաբարական է։ CV-ում չի խրախուսվում այդքան, որպիսի նկար լինի, սակայն եթե դուք գտնում եք, որ ձեր նկարը շատ պրոֆեսիոնալ է եւ միայն կարող է օգուտ այսպես հանդիսանալ ձեզ, որ դուք ընդունում եք աշխատանքի, ապա կարող եք դնել։ Առաջին բանը, որ գործատուն անում է ձեր ռեզյումեն կամ CV-ն կարդալիս, դա profile հատվածի կարդալն է, այսինքն բնութագիրը։ Այդ բնութագրում պետք չի գրել առաջին դեմքով ամենակարևորը, պետք է գրել երրորդ դեմքով։ Բայց հայերենում մի փոքր այդ շատ վատ է ստացվում ու շատ վատ է հնչում, անգլերենով ավելի լավ է ստացվում, որովհետև երրորդ դեմքով ոնց որ օրինակ ոնց ես սովորում եմ։ Չէ, ես սովորել եմ։ Չէ, սովոր մոտիվացված, կազմակերպված ուսանող, ով սովորում է Հայաստանի պետական տնտեսագիտական համալսարանում։ Չէ, ով սովորում է այս համալսարանում, դիրապետում է 3 լեզուների, ունի կամավորական մեծ փորձ։ Օրինակ։ Կետերը, եթե խոսենք, եթե օրինակ Հասմիկ ջան ունես 30 կամավորական աշխատանքի փորձ, դու այդ 30-ը չես կարող ներկայացնել քո CV-ում կամ ռեզյումեում, որովհետև մաքսիմում 3-4 կետ պետք է ներկայացնես։ Իսկ կարո՞ղ ես քո ծրագրերը բոլորը ոչ մասնակցել ես ներկայացնել։ Եթե ծրագիրը քեզ կոգնի, եթե դու դիմում ես հաշվողի հաստիկի համար, բայց ներկայացնում ես որևէ վոկալի մրցում, դա պետք չի, այսինքն պետք է փորձես առանձնացնել 12 տարեկան ժամը։ Պետք է փորձես առանձնացնել այն բոլոր կետերը, որոնք քեզ կօգնեն տվյալ աշխատանքի համար կամ տվյալ պրակտիկայի համար։ Ու ամենակարևորը, յուրաքանչյուր աշխատանքի համար դու պետք է ունես ուրիշ CV։ Այսինքն դու նույն CV-ին չես կարա միանգամից այնտեղ ուղարկես, որովհետև այս կազմակերպությունը ունի այս պահանջները՝ մյուսը։ Միտեղ մի քիչ շատ էս հորինում, միտեղ պետք չի հորինել։ Մաքսիմալ մի փորձեք շատ չհորինել, որովհետև երբ որ դուք CV-ում գրում եք, որ դուք պունկտուալ եք, բայց գնում եք հարցազրույցին 20 րոպե ուշացած, այդ արդեն շատ վատար, կամ գրում եք մոտիվացված եք, բայց գնում եք ձեզ հարց են տալի, դուք ոնց եք պատասխանում, այդ էլ ավատ, այսինքն մի հապեք։ Ասում են կամավորության եմ գրում, որ CV-ս դարման, հա։ Ահա, իդեպա։ Իմ պատիս դա շատ մեծ կիրառում եւ օգտագործում եմ, չէ՞ իմ CV-ն մեկ էլ 2 տարի առաջ էի դա։ Անցած տարի եմ ցարփել, երբեք չի փոխվել։ Դա պիտի թարմանա, բայց միշտ ասում եմ, որ CV-ն մենք ամեն ինչ անում ենք CV-ի համար։ Այդ profile-ի հատվածում կարող եք գրել, որ օրինակ ունեք 30 կամավորական աշխատանքի փորձ։ Այստեղ չկա, որ գրեմ։ Դե չէ, պետք չի գրեմ, բայց կարող եք գրել, օրինակ, որ 30 կազմակերպությունում կամավորություն եք իրականացրել։ Մենք ինձ թվում է շատ են Հայաստանում խառնում է CV-ն ու ռեզյումեն, որտեղ մեծամասամբ պահանջում է CV, բայց քո նշածով ոնց որ CV-ն 2-ից 15 է, ինչ-ինչ լուրջ պրոֆեսիոնալ ինչ-որ մասնագետների համար է պահանջում, այսինքն պետքա ավելի գրագետ կլինի ռեզյումե պահանջել, օրինակ, եթե խանութի վաճառողի այն բանան պահանջում ուզել ռեզյումեն։ Հենց դրա մասին։ Ուրեմն ինքը չգիտեն, որ դու CV-ի ես ռեզյումե ես ուզում։ Ինքը դա չներ իմանա, կարծում եմ, դա համար կարաս ֆորնուսման լինում։ Նայեք։ Հենց գործատուների ասացի սկզբում, որ գործատուները նաև սխալվում են շատ ու պահանջում են օրինակ 16 տարեկան երիտասարդ աղջկանից կամ տղայից CV։
ինձ դիմում են, ասում եմ, օքեյ, լավ, այն որ հա, կազմենք, բայց դա լինելու է ոչ։ Իրենք մտածում են երկու էջանոց ինչ որ բան, իրենք որ քեզան CV են ուզում, հենց CV չեն ուզում 10 էջ, որտեղ իրենք չեն ուզում 10 էջ։ Մեկի խոսեցի LinkedIn-ի մասին, ես ուզում եմ իհարկե LinkedIn-ից խոսաս, ինչքանով է պետք, ինչ կայք հա, ո՞մ է պետք։ Շատ լավ։ Հայաստանում իր տարածվածությունը։ Այո, Հայաստանում իր տարածվածությունը, ասեմ, որ գնալով շատանում է, ու մարդիկ իմանում են արդեն ինչ է LinkedIn-ը։ 2000-ական թվականներից իրականում LinkedIn-ը ամենա լավ վեբսայթն է համարվել, Instagram, Facebook-ի հետ դնենք մի կողմ, ամենալավ վեբսայթը ինքնակրթվելու համար։ Հիմա անգամ Հայաստանում լավագույն միջոց աշխատանք գտնելու դա LinkedIn-ն է։ Չեմ ասի, որոնք պետք չի, պետք չի դեռ բան ասել, բայց ամեն դեպքում լավագույն աշխատանք ընտրելու եւ ինքնադրսեւորվելու միջոցը դա LinkedIn-ն է։ Ինչա LinkedIn-ը։ LinkedIn-ը website-ա, որը դու ստեղծում ես, ու այդ website-ը լինում է քո CV-ն կամ resume-ն, որտեղ դու ներկայացնում ես ինքդ քեզ, ներկայացնում ես քո հմտությունները, լեզուների իմացությունը, ներկայացնում ես քո առավելությունները, թերությունները, մի խոսքով այն ամենը, ինչ ներկայացնում ես CV-ում, դրանից զատ նաեւ կցում ես քո CV-ն կամ resume-ն, նկար է տեղադրում, այնտեղ մտնում են քեզ comment են գրում, comment ասելով, այսինքն recommendation, աջակցություն, աջակցություն են գրում, ու այդ աջակցությունից ելնելով հնարավոր է դուք արդեն լինեք պահանջված մասնագետ ու ձեզ կա շատ աշխատանքի հնարավորություն։ Իսկ անգլերենով թե գազ հայերենով։ Անգլերենով։ Չէ, անգլերենով։ Իսկ այդտեղ սկզբի քայլերը ո՞նց անել, որ նկատվես։ Ո՞նց եք դուք գրանցվում Instagram-ում, մտնում եք, տալիս եք register, գրում եք գրանցվելուց հետո, 50 հոգու պատճառով, գրանցվելուց հետո, եթե որևէ դասընթացի չեք մասնակցել, չգիտեք ո՞նց անել, որ լինի պրոֆեսիոնալ, կարող եք մտնել YouTube։ Ուղղակի գրել ինչպես ունենալ պրոֆեսիոնալ LinkedIn, ցանկացած իրավիճակում YouTube-ը կարող է օգնել։ Ու ստեղծել այնպիսի LinkedIn, որը կարող է գործընտունային հետաքրքրել։ Այսինքն, շատ դեպքեր կան, օրինակ ես իմ LinkedIn-ը ստեղծել եմ համալսարանում, որովհետև դա դասի անհրաժեշտություն էր, բավականին պաշտոնական է ստացվել, որովհետև դասը խոսը միանշանակ վերահսկում է, դրանից հետո եմ խորացել սեմինարներ անցել LinkedIn-ի հետ կապված, եւ բավականին շատ աշխատանքի առաջարկներ եմ մինչ օրս ստանում։ Այնպես որ եթե LinkedIn-ը պաշտոնական է, անգամ հնարավոր է դուք չուղարկեք քեզ, ցես գտնեք, այո, ցես գտնեք, քանի որ դուք այնտեղ նշում եք ինչով եք հետաքրքրված։ Եթե դուք նշում եք գրաֆիկ դիզայն, ձեր ֆիդում միայն գրաֆիկ դիզայն։ Շատ ընկերներ ունեմ, ովքեր LinkedIn-ի միջոցով աշխատանք են գտել։ Դա ամենաճիշտ ձևն է։ Իսկ ռեզյումեում ամենատարածված սխալները ո՞րն են, որ մարդիկ անում, բայց պետք չի անել։ Ամենատարածված սխալը անգլերենի իմացությունը նշել C2 մակարդակ, որովհետև ունենալ երկու C2 մակարդակ անգլերենի իմացություն Հայաստանում չի կարող լինել, այսինքն եթե C2-ը նախատեսված է native speaker-ների համար, այսինքն եթե դու բնիկ, չգիտեմ, ամերիկացի ես կամ անգլացի ես կամ քո մայրենի լեզուն դա է, C2 մակարդակ ո՞նց են նշում, Google-ով գրում են անգլերենի մակարդակը ստուգելու թեստ, գրամատիկայի բան են լուծում ու բերում է C2, իրանք մտածում են, իրանք C2-ս են, բայց անգլերենի մակարդակ ստուգելու համար դու պետք է շատ տարբեր level-ներ անցնես ու կարողանաս հասկանալ, դու իրոք C2-ս ես թե ոչ։ Միանշանակ Հայաստանում կան մարդիկ, ովքեր կարող են լինել C2 մասնագետները, բայց 16-17 տարեկանում, անգամ 21 տարեկանում, երբ որ նշում են C2 մակարդակ ու իրանք ուղղակի մտածում են, որ իրանք անգլերեն գիտեն, դա ամենատարածված սխալներից մեկը։ Մյուսը, երբ Microsoft-ը չեն առանձնացնում, այսինքն նշում են, որ իրանք տիրապետում են Microsoft Office ծրագրերին, իսկ Microsoft Office-ի ծրագրերը անսահման շատ են, իրանք տիրապետում են միայն Word, Excel, PowerPoint-ին, այն էլ տիրապետել է միտքը հարաբերական է, Word-ը մարդկանց համար թայփանելու համար է, Excel-ը ուղղակի աղյուսակ սարքելու, PowerPoint-ը սպիտակ թղթի վրա ինչ-որ տեքստեր տեղադրելու, իդեպ Microsoft-ի դասընթաց ևս ունենք, այնպես որ տարածված սխալներից մեկը նաև դա է, և մյուս տարածված սխալը հենց նկարն է, որ նկարը շատ սխալ ձևով է դրվում, չէ՞ սենց ինչ-որ սելֆիներ կամ duck face-եր, չէ, այդ միակ բանն է, որ իմ CV-ի մեջ ես թվում եմ։ Ու ամենակարևորը, որ ճիշտ ձևաչափը կարողանաք պահել, այսինքն տառատեսակը պետք է լինի ճիշտ ֆորմատավորմամբ, եթե հայերեն թե անգլերեն դեպքում։ Բիզնես մասնակետես
ինչ ես ընտրելու։ Սովորում եմ այս պահին բակալավրիատ ծրագրում, այսինքն բիզնես եմ սովորում հենց, բիզնես կառավարում, business administration, հետագայում մագիստրատուրան պատրաստվում եմ դիմել կամ project management կամ HR, որպեսզի մասնագիտացվեմ այդպես, հետագայում նաև ասպիրանտուրա PhD, որպեսզի դասախոսություններ եւս կարողանամ, այդ ես վերջերս ամուսքիս եկել, չգիտեմ։ Հա, հետաքրքիր է նաեւ նույն համալսարանում որտեղ սովորում ես, թե դրսում։ Չէ, դրսում եմ մտածում շարունակեմ կրթությունը, մագիստրատուրա, մագիստրոսական ծրագիր, որպես այդպեսին ըստ երևույթի 1 տարի դաթար կվերցնեմ, որովհետեւ բակալավրիատից հետո միանգամից մագիստրատուրան ըստ ես մի քիչ ճիշտ չի, պետք է մի փոքր էլ ավելի զարգանալ, ինքնակրթվել, որ կարողանաս իրոք հասկանալ, թե մագիստրատուրան քեզ ինչ կարող է օգնել։ Ու միանշանակ դրսում 1 կամ 2 տարով ուսումս կշարունակեմ, բայց այդ ընթացքում չեմ դադարի աշխատել։ Ինչ աշխատանքը չի։ Չէ, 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 չի դադարել։ Ինչ ի՞նչ մեջ, հա որ դու գնաս, կդառնան 4, ինձ կարաս ես գնեմ 5։ Ինչ են եկել ամփոփելով մեր այսօրվա ելույթը, ուզում եմ քեզ հարցնեմ, ինչ տվեց քեզ ընդհանրապես center up-ը։ Ինչ է փոխել քո մեջ, ես վստահ եմ շատ բաներ փոխել, հա։ Ամեն ինչ, անկեղծ ամեն ինչ, որովհետև ես ինքս փոխվել եմ, ես ինքս ավելի ձգտող եմ դարձել, ավելի նպատակս լաց, ավելի մոտիվացված, երբ որ ինձ հարցնում են ինչն է քեզ մոտիվացնում, ես ասում եմ, այն ինչ ես անում եմ, այն երբ որ դուռը բացում են ու 10 հոգի մտնում ասենյակ, ուղղակի եկել են ինձ տեսնելու համար, եկել են ինձ ոգևորելու համար, կամ երեք, չգիտեմ, ստորին տեսել ես թե չէ, ես աշխատում էի, միջև լուսադեմ 6-ը աշխատել եմ, ու այդ ընթացքում ինձ գրում են շատ-շատ տարբեր մարդիկ, ասում են ինչով կարող ենք օգնել, ես հասկանում եմ, որ իրոք այդ աջակցությունը որ ստանում եմ, դա ուրջը դնում եմ, օքե, այն աջակցությունը, որը որ ես տանում եմ, հասկանում եմ, որ իրոք աշխատանքը գնահատվում է ու այն ինչ ես անում եմ, վստահ եմ, որ հետագայում էլ ավելի կփորձեմ ամեն բան անել, որպեսզի Հայաստանում որևէ բան կարողանամ ինքս փոխել ու Հայաստանը էլ ավելի զարգացնել։ Կամավորությունը իմ ամենասիրելի գործն է, եթե կարելի ասել, ու քո աշխատանքը շատ-շատ մեծ է իրոք հիացնում, որովհետև ես պոդքասթում եմ, որ ես էլ եմ աշխատել, ինչ որ չափ լիդերության հետ գործ ունեցել եմ, հատկացնում ինչքան նյարդային ձիկեր ես, ինչքան նյարդային, ինչքան հիմա ժպտում ա, այդքան ինքի նյարդային շատ ծանր օրեր ես ունենում, շատ-շատ ուրախանում ենք հո պարտանում եմ դից։ Իրոք, դու իրոք ես թվում շատ մեծ քանակի դերահասների կամ փորձարնակ վեց ինձ կհիշես։ Անպայման։ Եթե գնաս էլ ինձ կհիշես։ Անպայման։ Դե ինչ, Ինա ջան, շնորհակալություն շատ ստացված հարցազրույցի համար։ Ես եւս շնորհակալ եմ շատ։ Դե ինձ, ելի հեռուստադիտողներ, շնորհակալություն, այսօր այսքան է։